Պատասի էդի գրելու բան չէր, չէ։ Խա ինչ անենք, մեր յոբը խփազնա, դի յոլա տանենք միզը։ Խա համի հելեմ Հակոն Նիկոլական բաներ խոսամի ինչ։ Մեր одноклассники աշխատավորցեմ ստանամ, էտա չստանամ։ Համարդ մի հատ նորմալ գործ չունենար, թքեր դուս կր այդ одноклассники գործից։ Շմիացել է։ Բարև Փաշյան, բարև։ Լավ ես, հո լավ չես։ Բարև Փաշյան, էթալով խարաբ ես սլնում, գիտես։ Լուրջ ակսեմ։ Այն մալա խարաբ կեղիս, որ, ասենք, իմալ օրինակ բերեմ, ավտոմոր խարաբը կեղիկ տոնան էտա STO, խա, ավտոսարկելու կետ, էլի, տեղ սպասարկման։ Գնայենք ասեն էստրա մոտորնա, սրա չգիտեմ, գլուշից էլ նացակ, ստուպիչի պաչևնիկն է թափած, խոսք օրինակ։ Դու են մալ ես խարաբել է, պարը Փաշյան, քեզ որ տոնեն STO, ավտոտեղ սպասարկման կենտրոն, քեզ մի անգամից կետա, կղարգեն ուտիլոնոց, ուտիլավոր են, էլի։ Սրդի խոր կսկիծով եմ ես քանն ասում, պարը Փաշյան։ Որտև սյոտիկի, մենք одноклассникով, չնայած այսօր одноклассникից արդեն 6250 հոգի հեռացավ, չես իմանամ ինչ հիմար, պարը Փաշյան։ Այնն չէր մտես ստատուս գրե, որ մեր հաջորդ դիսկուրսը պետք է լինի հղիության անարատությունը, հետո վերսը ճնջել էիր։ Հա? Շատ էլ չեմ կիսվե։ Թե իբրև Հիսուսի մայրը ինչպես է հղիացել առանց բնական գործողության։ Պարը Փաշյան, քու յոբան խփել է։ Խա։ Մենք ազգով գիտես ինչ ուր ենք խոսե։ Մեծագույն պոբլիտո։ Որ ես լինելով քո քննադատներից մեկը, այս Всемирной պաուտինայի մեջ։ Ես արդեն անկեղծ ակսեմ համաձայն եմ։ Այն մարդ ձվածեղարա, լուրջ ակսեմ։ Այն շռած խալին քաշաբեր սենյակի կենտրոն քու երեխեքի մոր հետ նստի էշեշ փոդքաստ արա։ Հելի են քիպ տոպիկն խաքի, էտա 7 համարի ծննդկանի կրծքերան վեկալ հեծանիվ քշի։ Պարը Փաշյան, կպարկաթողի գոսին հել ասինք լավ ջանդամ, ռեյտինգն ընգել ա, ինք ուզմա ցույց տա, որ смотрите, я тоже осетринай, խա? Ասինք լավ, մեր գիժն ա, յոլա տանենք, կապավ կաթխի գոսին, հեսա կաթխի գոս կելնի, գավազան կողի սոր որ, մենք հել էտա, տանենք, թալենք զիբրի վեդրոն։ Են չես կպե, աստվածաշնչյան Հիսուս կերպարին։ Դու հետ կոլիբրի սրպապիղ ես, ապարը Փաշյան։ Չես ամանչում։ Չնած, եսի մեր պարը Փաշյանին ու խաբար չես իման ինչա կրե։ Ասմա ամոթ են, որ մեր պարը Փաշյանին տենեմ, գեդինն ա մտնում, բա։ Վաղոն էլ է հիաստաֆե քեզնից։ Այսօր գիտես ինչ էր անում վաղոն, պարը Փաշյան։ Այն կողի սենյակն էր, գործից եկել էինք, ձեներ եմ լսում, ինք իրան խոսում է էլի, Նիկոլ, սենց բաներ է ասում։ Ասում եմ, վաղո ինչ ես անում, վարչապետի հետ է զանգվ ես, մա չետնգսնում եմ։ Չի կարելի, պարը Փաշյան, որ վաղոն հիաստաֆել է քեզնից, էդի արդեն լավ նշան չի։ Այն մարդ միշտ թեթև տարետա եվրոպական, ամերիկան երկրներ, շնորհավոր ինքո ծնունդը, սեր ծնունդ լներ։ Այն չես տենց ծաներ տանը։ Լավ ես, դրա համար չեմ լայվ մտե։ Քանի որ դու արդեն 2-3 օրա ղզղնած, չէ, իրա դեպքում ղզղնածը սխալ է, չէ վաղով։ Ղզղնում են տղամարդիկ։ Բայց մեր պարը Փաշյանի կրծքերը հաշվի առնելով, ինքը իր մոտ օրգանդի կատաղություն է, չէ՞ այդ է։ Պարը Փաշյան, օրգանդի կատաղությունդ որ բռնել է այս 3 օրա։
Հելը կպել ես հոգևորականներին, հելը հիմել կպել ես ստատուս ես գրե Հիսուսի մոր հղիությունը։ Ես ուզում եմ խոսամ անարատության մասին այսօր։ Անարատության, որ դու ասում ես անարատություն, չգիտեմ, անձնական գաղտնիք, հա, այդպես ստատուսներ ես ցիտում։ Բայց կխոսամ որպես քո одноклассники admin, շատ երկար չեմ խոսա։ Պարոն Փաշյան, մատ հարցնամ քեզ, էլի մեծագույն պաբլիտո, դու հիշողությունից ո՞նց ես։ Լավ ես։ Հո չես բողոքում, փոքրվաղ շոկոլադ կոնֆետի պակաս չես ունեցել, չէ։ Մի հատ նկարակ ուզեմ ցույց տամ, հետո հեսա կամերան ֆրծուցեմ։ Մի հատ նկար ցույց տամ, կարող է ճանաչեսովա։ Կանի ես, հələ մի վարքան սիգարետի պաշկեն դնեմ հետև են, որ ժողովուրդն էլ դնան, էլի։ Նկար։ Հասարակ նկար։ Շատ եք ճանաչել։ Մի վարքան կամերանի մոտ կֆրա։ Էսյովա պարոն Փաշյան։ Հələ նայ, էլի։ Էս սիրուն աղջիկնովա։ Պարոն Փաշյան։ Մատ պլյուստիս դե ես։ Ֆրցնեմ մատել նայ։ Էսիգովա պարոն Փաշյան։ Էս ձելավոյ մադամն։ Աբրես։ Էսի քու երեխաների մայրն է, ճիշտ է։ Ճիշտ է։ Դու չես մտնում մարդկանց անձնական կյանք, հետո ստատուս ես գրում, որ մարդկանց անձնական կյանք մտնել չի կարելի։ Էդի գիտես ոնց, հա, քո գրած ստատուսի իմաստը։ Ներողություն նայողներից ոնց որ նայես մարդուն ասես, հոպար ջան, շատ ակ ուզեմ ասեմ, որ դու գյոթվերան մարդ ես, բայց տարիքից տակաման չեմ։ Էդա քո ասացի իմաստն էդա։ Ջան չցար, մի հատ էլ նայեմ, այս նկար ցույց տամ էլի։ Այս հրաշք նկարն, ահա։ Ես ձև բռնեմ, որ չեմ տեսե, էտա ճղած մայկով, օ ճիլեն հանող ճտսնող, ականջի կեղտի հետ խաղացող, հետո շփոթմունքով այդ նույն մատը քիթն ու բերանը կողող անուլիկին չեմ ճանաչում, չեմ իմանում իր անցյալը։ Ջոգես, ուրիշ խարցակ ուզեմ քեզ տամ, ես վստահ եմ դու նայեմ ես, էս աղջկա, էս հրաշք տիկնոջ, էս արգանդի կատաղությամբ տառապող տիկնոջ, հայրը նով է պարոն Փաշյան, կբացատրես մեր հանրությանը, անուլիկի պապան վնա, այն մարդ ընձի հետարքիր է, ես քո одноклассники admin եմ, ժողովուրդ կխարցնենք սեն մեր առաջի չքնաղ, մեր այդ մոքրոմոքուր, մեր այդ գրերի մեր այդ մոքրոմոքուր անուլիկի պապանով է, չեմ կարեմ պատասխանեմ, անունն ինչ է անուլիկի պապայի, պարոն Փաշյան, հələ քոնը գիտենք, վովա, Էլչիբե եմ ասում, թաղեմ այդ նախքին թալանցիներին, ենքան պոստ են գնեմ, խառնվում եմ իրար։ Նախքին թալանցին են ասում են, որ Էլչիբեն եկել է հանգստանալու, էտա, են բանի, ջերմուկի յաները, են սովետի վաղթով էլի։ Ասմա մորդ ապրիխոդվալ, ու տենց էլի, դու առաջացել ես որպես խերախորոպ։ Լավ, անուլիկից անցնենք առաջ։ Պարոն Փաշյան, մեծ հաջորդ նկարը ցույց տամ էլի։ Շատ-շատերը այս մարդուն չեն ճանաչում։ Դու որ խոսում ես անարատությունից, կանե ոնց տեղադեմ, ախր այնքան սիրուն է, լնայա։ Հեսա կվրցնեմ սաղակ տենա։ Դու որ խոսում ես անարատությունից, կուսակրոնությունից, մաքուր ապրելակերպից, խա, ու էտա վերին գաղափարներից։ Մի հատ էլ վրցնեմ կամերան, էլի, ժողովրդի թույլտվությամբ։ Վրցի։ Պարոն Փաշյան, ասի վնա։ Հələ մա դուշադիրն է, էլի։ Մեծագույն պաբլիտո։ Հիմա ցույց տամ մեր ժողովրդին այս հրաշք երիտասարդին, ոնց որ Դարտանյանի ձիու խեռն լինի։ Հիմա տնեմ, սենց տնեմ։ Տելևիզորով էս հայքյատն է կանչում հաղորդաշարը կսկսվի, շուշուտ խոսամ, էթամ նայեմ։ Պարոն Փաշյան ինքն ով է։ Այս նկարը ինձ նախքին թալանցիներից մեկն է ղրգե, ինքն Ռոբի Կոկոնո։
ասում եմ մի հատ կարաս դու ներքին սևյազով, WhatsApp-ով, ճշտես Պարոն Փաշյանից, օրինակ, այս մարդն ով է։ Ասում եմ, որ Պարոն Փաշյանը չիմանա, Պարոն Փաշյան երեխաների մայրը, չեմ ասում կնիկդ, որտեղ Սաքսով կնիկդ չի, հաստատ կիմանա, այն սիրուն աղջիկան, որ մի քիչ առաջ ցույց տվի, այն հրաշք կերպարը, արգանդի կատակությամբ տառապող տիկինը։ Այս մարդն ով է, Պարոն Փաշյան։ Մաս ես խփեմ դոշիս ալի։ Ասի գով է։ Երբ որ դուք խոսած անարատությունից, Պարոն Փաշյան, տվյալ երիտասարդը, նախկին երիտասարդը, ժամանակին կուսազրկել է քո երեխաների մորը, տեղյակ ես։ Էդի չգիտես ինչա։ Չէ, որ դիցի մանա։ Այն շատ շուտ ամառն եմ շամպես խաչացե։ Պարոն Փաշյան, կուսազրկել քու նման ղազու բադ դոմփել չի նշանակում։ Բնական ճարապարով պուպուլ կուսազրկել է քո երեխաների մորն։ Մի հատ ցույց տա մեր ժողովրդին։ Նայա Դարտանյանի ձին այսի։ Նայա։ Հլանջ էրոտիկ հայացք ունի, Պարոն Փաշյան։ Նայելը։ Այս թրաշի մոմենտն էլ, Պարոն Փաշյան։ Դենաս։ Անուլներն ամի կատար է, որ դու մի մոմենտ թրաշ էիր պահամ։ Իմ Սափրով Կապիտուլյան, իմ անկոտրելի Փաշյան։ Կասես սուտա։ Այս մարդուն դու չես ճանաչում։ Իմ ալ բացատրեմ, որ մեր Պարոն Փաշյան խոսքն է։ Հիմի խմած մտեն նայում է, գիտես երևի։ Պարոն Փաշյան, կնգատ գմփցնողն ես ել է։ Երբ որ դու խոսում ես անարատությունից, կուսակրոնությունից, կուսակրոնության սկզբունքները պահպանելուց, վրացել ես որպես մեծանուն բոզի տղա կպել ես արդեն Հիսուս Քրիստոսին, ու այդ ստատուսը ջնջել ես, մեռանք ասելով, դեղերը որ խմես, վրից այն շիլի բաժակներով արաղ մի խմի, ռեակցիա կտա տեղից յոբդ խփացա։ Լավ, մի հատ է ցույց տամ, թող մեր ժողովրդին տպավորվի այդ ժողովրդի հիշողության մեջ, թե ով է առաջինը իր արե Անուլիկին։ Խնդրեմ։ Բավականին արտառոց դեմքով, խորամանկ հայացքով, լեզվաբանականն ավարտած վստահ եմ։ Մեհրաշ կազնավորություն։ Խմի խարց, Պարոն Փաշյան, ով է գրողներից, որ ասում է վարդն բացված մի սիրե, վարդը կոկոն սիրե, որ գայի ծոցոն թարամի, չեմ հիշում, որ գրողն է գրե, այտենց մեծ ստեղծագործություն, այն վաղտ, որ հելը երրորդ դասարն է, հիշում եմ։ Հիմի այս բեղերով մուժիկ են, էսա Դարտանյանիցին, էս ասես, որ թրաշով էր, էլի։ Այսի քո Անուլիկի կոկոնը, կոկոն, այն որ կսեն կարմիր խնձոր, այդ կարմիր խնձորն քրքրեջա, չխասկնաս։ Բայց դու կսես, որ դու ամենաբարոյականն ես, կենակցելով քրքրվածի հետ, դե այդ մարդ քրքրերա, բայց այն մարդ հեմից շատ էլ կասեն էտա եռանկյունի կրծքերով, էտա 78 համարի հետույքով կանայ, կասեն թաղեմ արևդ նարկաման, աղջկան էսի խապելա, օրինակ էսի, դես, մադլ ցույց տամ էլի, ինչքան նայեմ գնայվեմ, ես որ քիշեմ էսի առաջի անգամ ճիչացելա, էսա շնորհիվ ակ ճիչացեք ու կնիկ, որ ասելա մի արա, ցավոտա, հետո ասելա ավելի ակտիվ, խորը, ավելի խորը։ Հեսա այդ ջուջլապաշ կանայք, անցի կասեն այս նարկամանն շարակենա մեր Պարոն Փաշյանի վրա։ Այս էծի մորուքն խապել Անուլիկին, մեր միամիտ առաջի տիկինը, կասեն չէ, բա, տերեմ ես վաղո, որ ասում եմ հացիս մեջ աղջկա, 10 մոտս մոմի պես վառեմ չեն գնահատի,
բրիս մեջ ծված եղանեմ, հացիս մեջ աղջկա։ Բայց լավ, որպես տարբերակ, ես որպես գորոսկոպով, հորոսկոպով սովետական նեգր, հավատամ այդ տարբերակին, այն մարդ, հավատում եմ, չեմ եթեմ սպորտզալ, կաչայիցա չեմ ելնեմ, բայց հավատում եմ այդ տարբերակին, հասկցողը հասկցավ։ Անուլիկին խապել է այդ մարդը, տարերա, իվ արերա, ասելա դե գնա աղջիկ ջան։ Գալիսա, ասմա երկնքից ընկավ 3 խնձոր, հիմա ցույց ենք տալիս երկրորդ խնձորին։ Ճանաչում ես, պարոն Փաշյան, էսի ով է։ Երբ որ դու խոսում ես անարատությունից, անմեղությունից եւ մաքրությունից։ Պարոն Փաշյան, այդ պլյուսի տենամ ստես։ Նայում ենք, բոլորս միասին նայում ենք, որտեվ շատերը լսել են, այն մարդ sense ցույց տամ էլի, այս մարդու կերպարն ինձի պեսամ տզերա։ Ամեն ձև փորձում են անջդեն, քանի որ դա մեր պարոն Փաշյանի հետևի մասը, այն ճիճուն, որ պաստանի ճոնգռում ասենց, վարված, բաժարանգած, ումից, բոլորից, այդ թվում նաև անձնից, մագալ ցույց տամ, սա ազգի մեծ մասը լսել է Աշոտ Կարապետյան, խնդրեմ ժողովուրդ, ծանոթացեք Աշոտ Կարապետյանը, собственной персоной, Ուրեմ, էսա մեր Աշոտ Կարապետյանը, սա են ոստիկանն է եղել, ում կաբինետում, էտա մեր խապնված անուլիկն, որոշել է ուսումնասիրի մեծ հայքի Տուրուբերան նահանգը, այտենց ասեմ, կուլտուրական ասեմ, Տուրուբերան, տանեսեմ, բենեսեմ, ғրնեցեք, անկուշտ է, Աշոտ Կարապետյանն էլ խապեց անուլիկին, Աղջին այդ շուտ խոպնվող աղջիկա, մի ամիտ ես, բա, պարոն Փաշյան, դու էլ վաղ դոր էիր, որ Աշոտ Կարապետյանը այս հրաշք անձնավորությունը երջանկա հիշատակ, չեր թողում քո կնգա բերանը պարապ մնար, մեկ էլ ուղղահայաց ժպիտը, վաղու ասում են, բայց հետևից էլա, չեմ մտե, մի երկու զախոտ, ասում են, այն մարդ, հմի Եվրոպա ենք եթեմ, ուր էր այդ վաղ պարոն Փաշյան, նստած էիր մարդի մեկի գործով, բա, ու դու պարոն Փաշյան խոսում ես անարատությունից, անմեղությունից, կուսակրոնությունից ու ենքան ես աչե, լինելով գաղութի բոզ, բարոյակար, ունեքնի ձուրկ, քուշը չի էդի, արդեն անուն ես դնում կաթողիկոսին, անցել ես արդեն աստվածաշնչյան կերպարներին, աստծու որդու մոր, աստվածամոր հղիությունն ես կասկածի տակ դնում, մաքրությունը, անաղարտությունը, ես ամեն ինչը լարել լուրջ եմ խոսում, ու ես ամեն ինչը խոսում եմ, հատուկ են բիոզանգվածի հիմար, որ գիտակցեն և հասկանան, որ ստեղ ընդհանրապես ոչ կաթողիկոսի խնդիրն է, ոչ եպիսկոպոսների, ոչ էլ արքեպիսկոպոսների, տվյալ անհատականությունը, այս անհատականությունը, ինչա գրած, վաճառում է պատմական հող լավ տեսարանով, սա պղծում է մեր բարոյական արժեհամակարգը, Աշոտ Կարապետյան, մի մոմենտ էլ ցույց տամ անցնեմ առաջ, մե փմփուխ երեխա, մե փմփուխ մարդ, կացինք, թե չէ ժողովուրդ կասեն, էտա քաչաս, հմեն քաչան կսեն Աշոտ Կարապետյան, էդի վենա, ինքն էր, ուրեմն, այդ միջանկյալ անկյունում չասեմ, երբ որ արգանդի կատաղությունը հասնում էր իր գագաթնակետին, անուլիկը ոնց էր բավարարում իր սեռական կարիքները, քանի որ ԱԱԾ նախկին աշխատակից Գառնիկ Իսագուլյանը, ես այդ նյութով կիսվել եմ, հրապարակել էր ինֆորմացիայի տեղեկատվություն, որ երբ նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո ժողովրդի մի մասը ներխուժեց ազգային ժողով եւ կառավարական ամառանոցից, բացի Նիկոլ Փաշինյանի պրավից, որ ինքը առել էր, հետո պրիզնատ եկավ, եւ առաջի տիկին կոչվածի
դուխիներից գողացել էին 19 հատ վիբրատոր։ Որը փաշան կշտանալիք էր, էդի կարնի կիսագուլերն ասը։ 19 հատ։ Ինչ է իրանը մեդքանը։ Քու կնիգնի չէր անում այդքանը։ Են ալենի պես 2-3 հատով էր կողամ։ Բարև Կարիք, էլի եկավ հոգերս, բարև Տիգրան։ 19 հատ վիբրատոր, մեր ժողովրդավար վարչապետ։ Ինչ է իրանում։ Ստրազիկներով կար, խա, մազիկներով, կնճռոտված կար Պարոփաշյան։ Ասում Պարոփաշյանից սպեցպատվերով է զակաստվե, որ մարդ չիմանա, են էլ, իշքան Ալեն Սիմոնյանի զակաստված վիբրատորը մարդ չիմացավ, ենքան էլ էտա Ղրերի Անուլիկի 19 հատ վիբրատորը։ Բայց անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, ասեմ 19 հատն էլ չի եղել Աննա Հակոբյանինը։ 5 հատը եղել է Պարոփաշյանն է։ Ես չեմ ուզում ավել բերվեք ալեմի վրա։ Հեմի չի կայնան վաղ ու ինչ։ Աման չէ կենա բժիշկի մոտ, վարչապետ մարդ հա։ Չի կայնան, կոխ է որը մտածի կկայնի, ալեն նախորդ տվե։ Մեծերն է երվեք ալ, հետ փոքրել է Պարոփաշյան։ Լավ անցանք այդ վիբրատորի թեման, հեսակ ասեն այլանդակվող։ Հետո 44 օրյա պատերազմի ժամանակ էտա մեր Աննա Հակոբյան կազմեց էռատո խումբ, չէ՞, ջոկատ։ Ֆորմա խակավ, որը միշտ մաքուր էր նկարների մեջ, մաքուր։ Մի հատ ցեխի կտոր մակրասերը, ճենջը եւ մակրասեր ֆորմեն։ Էռատո ջոկատով գնաց պահպանելու Արցախը։ Ինչ հայրենասիրական է, չէ՞, հնչում վաղո։ Խնդմա։ Ինչ ես խնդեմ, դու չես տես էռատո ջոկատը։ Այդ աղջիկերքից մեկն էլ ես վերջերս այն իմնեմնիմի հաղորդման ժամանակ, եթե չեմ սխալվում, եկել էր հարցազրույցի։ Ու պատմում էր Աննա Հակոբյանի արկածները, ոնց որ ասեն Շուրիկի արկածները, օպերացիա I եւ Շուրիկի մյուս արկածները։ Թե ինչեր է արել Աննա Հակոբյան։ Իմալա պարկի էտա քնելու այդ մեշոկների մեջ, քնապարկերի մեջ, ինչ էլ խուժանալու է քնապարկ։ Ինքը իր ծլոյի հետ խաղացել է ու նկարվել է, որ ինքը դե պոստերում է։ Աննա Հակոբյան հելավ քարկոծեց այդ աղջկան։ Բա։ Բայց հարցը դրանում մեջ չի։ 44 օրյայի ժամանակ, երբ որ մեր խիզախ, առնական պուպուլիկի կարոտ Աննա Հակոբյանը մեկներ էր Արցախ, այնտեղ նա, որ ասում է Սլուժեբնի Ռաման բռնկվել է, ասում է, սենց ինքն տեսել է այս մարդուն, բան չսեմ, մե հրաշ կերպար, Սամոնա, Սամոկանա, ասում է ինքը, որ առաջ անգամ Սամոին տեսել է, Սամոն ասել է բարև ձեզ, ուզեցել է գնա, ասում է անան սկսել է հնդկական երգել, ասել է нет, не уходи, пока для тебя станцуют мои 33 слона. Սամոնից ասել է моя любовь большой как слон. Ու այն հնդկական կինոնի մեջ էլի, մտել են բունկեր ու դշ, են հիշում ես կրանտը ոնց էի բացում փագն, Պարոփաշյան, տանինանինայնինայնա, հիշես, ես ամարդա մեկը գեպ բերանք բացի վեցվեցի վրա, թաղեմը դրան էտ է, ասմա Սլուժեբնի Ռամանա, հա ունեց ես Սամոյի հետ, ես Սամոյին անուն չեմ տնի էտ անունով, չէ, բան չսեմ ախպեր, կոտոկը միան առանց իրոնի, ես Սամոյին բան չսեմ, տվողին անող է պետք, ատեն շի Պարոփաշյան, էդի չի վերաբերվում, որ քեզինց ով ուզում է դու տուր, էդի ուրիշ իմաստով ասված տղամարդկանց համար, բայց քանի որ քո մոտ ոչ թե խազգանած վիճակը, այլ արգանդի կատաղություն, հեմոֆրոդիտ ջան, հետո կրծքեր, մաշեցնում ես հեծանիվով, քո մոտ արգանդի կատաղություն է, հեմի կուզեմ խոսքնամ, ես դաստեն, որ իմ կողք թալուկ է նկարներ,
Սամոյնել խարստվին իմալ ջիգարով պատասխանած քմծիծաղով այդ վաղ։ Հարստվին ասին պարոն Պապայան ճիշտ է որ բունկերում հանդիպել եք Աննա Հակոբյանի հետ Էնիմալ էրոտիկ ասեց դե լավ վերջ տվեք թեման փակեք։ Վերջ տվեք լավ սուտ են ասում շենքում են խոսում։ Այդպես բան չկա։ Վայ Սամո համեստ է մեր Պապայանը։ Համեստ է։ Այնքան համեստ է որ հակարի կամրջով եկավ անցավ ասма ադրբեջանական զինվորներ չհեստ են տվե։ Բա Իրոք չէր խափում որ ասում ես կամրջով եմ եկի անց։ Դա ստույգ ինֆորմացիա է։ Այդ ամեն ինչի ֆոնի վրա, պարոն Փաշյան, դու խոսում ես անաղարտությունից, մաքրությունից եւ կուսությունից։ Քո կնգավոր մասնա կույս, կասես մի հատ ես հասկնամ։ Բայց այս նկարը ոնց նայում եմ նայվում, այսա ցույց տամ։ Հլնա ինչ լավն է։ Հլնա տնգլամուկս վաճառվում է պատմական հող լավ տեսարանով։ Պարոն Փաշյան, ոնց որ մեր հարևան Սերոժա երեխու խեռն լնես։ Այնքան նման ես, որ միշտ տատունաս մարիտար դունձի չի շիկանել դու քո ձեռներն դողմա։ Հլնայա։ Հպարտս, մի շմոտիկացնեմ թող ժողովուրդ վախենա։ Լրիվ էլ չի բեյնա, գիտես։ Հələ թրաշը, ծերացավ մեր ձեռը։ Թաղեմ ես քե պարոն Փաշյան։ Մի օր ինձ WhatsApp-ով ջան չգրի, ես էլ քեզ պատասխան գրեի գրող։ Լավ, ես է ուզում խոսայի մեր պարոն Փաշյանի և նրա երեխաների մոր մաքրությունից, անաղարտությունից, այդ մաքրամաքուր կերպարից, պարոն Փաշյան, ճոգես։ Հետո ինչ ա գուզեմ քեզ իսեմ, այն եթերի սկզբում ասեցի, այն շռած, որ շռել էիք խալու վրա, էդի բերդիր պոդքաստ արա, վիչինայով ծվաձեղ արա, ինչ կուզես արա, կուզես ուղի եթերով, լուրջ ակսեմ, առանց կատակ, թե իրոնիայով եմ խոսում ամոթել ինձի, այն գեդինը բացվի մտնեմ մեջը, որպես վաքսիվերի մեիմուն, համաձայն ենք մենք քո одноклассникներով, պարոն Փաշյան, ուղի եթերը միացրա, Facebook-ով չէ, Facebook-ով ամոթա, TikTok-ով, պպզի շռի, պպզի չիշիկ արա, չիշիկ, Թուն դիցել Աննան գորավետ, ասի Նիկոլ, այդպես բաներ մի արա, դու վերջապես երկրի վարչապետ ես։ Մի չպարտանանք էլի քեզնով։ Ես էլ հետարքրեմ տնամ ստեսա հոգեբուժաններ, որ դե տեղ կա ու սնունդը լավն է, դե քո կորմը պետք է տեղն լինի, որ դա ծծայդ չմաշի։ Բալքի գասեսյանները։ Մի անգամ ես թևանցուկ, էթանք, դեպի կժանոց։ Ես իմ ումարել եմ պալատվեք ալե, քու ձեռն ես կժվել եմ։ Ես էլ բուժման կուրսեր կանցնեմ, քեզ էլ կբուժեն, անդե հետարքիր է պարոն Փաշյան, համ Հիտլերն է ներկա, համ Նապոլեոնը, համ Նապոլեոնի ձի բուցեֆալը, սա հեմեն անդե են։ Ասեմ ավելին պապ թագավորն էլ անդե։ Բա, պապ թագավորն անդե է պարոն Փաշյան, արի եթանք ծանոթացնեմ, քեզ ակ սպասեն, դե կապի մեջ одноклассникով, չենք մորանում, մենք ենք տերը մեր երկրի, կապի մեջ։